Այս 4 օրը մենք սահմանել ենք մեր ժամկետը եւ այդ 4 օրվա մեջ իրականացրել ենք ամենամեծ այս ամբողջ շարժման ընթացքում ամենամեծն ենք իրականացրել։ Այն բիրտ ուժը, որ հարցակումը գործել մեր դեմ, մենք ասել ենք ինչ ուզում ես արա, ֆիզիկապես ռումբելն է դես, ինչ ուզում ես արա, կապ չունի, դու պիտի գնաս։ Հաստատել ենք դա վերջնականապես։ Վերջնականապես։ Եթե մի փահ մեկը սենց արանքով մտածում են մի բանի մասին, էլի մա էլ չի էլ մտա, մտքով էլ չի անցնում անգամ։ Հետին մտքով էլ չի անցնում։ Եվ դա երեք հիվանդանոցում մեր ընկերներն են վկայել։ Մեր գոհարը աղջիկը եւ մեր բնացած բոլոր տղաները։ Եվ դա վկայել են։ Իրենց ընտանիքներով անդերց են վկայել։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ժողովուրդ ջան։ Այո, ձեզ երկու էլի երկարացեցի, բայց ոչինչ։ Ձեզ երկրությանս մասին պատմեցին։ Ինձ համար ամենա իդեալականը կլիներ, որ ես ընթացքը ավարտված լիներ, ես էլ վերադառնայի իմ տունը, որ ճունեմ Իջևանում։ Եվ իմ սովորական կյանքին անցնելու հարազատ այսպես են միջավայրն ու մտնոլորտը, որի մեջ ես մեծացել եմ։ Այո, ես միջավայրն ու մտնոլորտը էլ ավելի է հարազատ դարձել ինձ համար։ Ամեն մեկը կարծես մի 1000 տարի ճանաչում է, արդեն բոլորի, եթե անուններն էլ չգիտեմ, դեմքը հաստատ գիտեմ։ Հաստատ։ Երևի առիթ ունեցել են բոլորիդ էլ ձերքով բարև տալու, ողջագրվելու, չգիտեմ, հաստատ, որ մի քանի 1000 հոգու այդպես ձեռնվել է, ողջագրվել են։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել։ Ես այս երկու օրը շատ եմ մտածել, շատ երկար։ Եվ այդ երկության ծանրությունը որ կողմ է գնալու։ Ես կարող եմ այսօր գալ ասել, ժողովուրդ ջան, բարի գիշեր ձեզ, ինչ որ կարողացանք արեցինք, թույլ տվեք ես գնամ, կշարունակեմ մնալ, երբ մի վարքյան, մի վարքյան համբեր եք, ինչ ոչ, ոչ չեք թողնելու, գնում եմ ես, վերջ, գնացի, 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 լավ, գարեք, իմ, ուրեմն, ես որ ասում եմ, էլ հումորներ էլ չեն կարում ես մի քանի օրը, երեք ընդհանրապես մոռացել էի դրա մասին, համե, դուք եք, դուք, ուրեմն, բայց այսպես ավելի լավ է խոսել, ես ինչու եմ ստենդը դրել, կանգնել կողքը, ինձ էլ խանգարում եմ, եղավ, եղավ, համ, թողեք, թողեք, ժողովուրդ մի բան պտի ասեմ, թող, թող, եղավ, ապրի ինքը, թողեք, թողեք, հիշեք, էլի եմ խնդրում, շատ շնորհակալ եմ ձեր սիրո համար, շատ, մարդկայնորեն դա մեծագույն նվերը կարող է լինել մարդու կյանքում, որ որը մի հոգուց թեկուց, կես հոգուց այդ զգացումը ունենա, դրա մասին չի խոսքը։ Չեք թողնում խոսքս ավարտեմ, հա, ինչ որ բան եք մտցնում մեր, ինտրիգ եք մտցնում, չեք ուզում տուն գնալ, ահա, լուրջ, դե մի գնացեք, լավ, մնացեք, ուրեմն, ամեն, եղավ, հազի վրան են խփել, չէ։ Ուրեմն ինչ էի ասում։ Մի բան էի ասում, է։ Է, ով ինչ ուզում են էլ ասում, այդ էի ասում։ Հա, բայց չեմ, ուրիշ բան էի ուզում ասում։ Ուրեմն, այ, ասայ, մարդու որդին էր, նորմալ լինեիք, մենք էլ էստեղ չհայտնվեինք։ Ուրեմն, հա, մեր Արթուրը ուրիշ բան, անցյալ օրը մոռացել է, որ մարդու որդի պտի ասի, ասում է, այն որդու տղեն։ Շպ, շպ,
Շփոթվելը, փոխարեն ասի մարդը որդի, ասում է որդու տղա։ Ուրեմն բայց շփոթվելը ես ուրիշ նպատակով չեմ ասում, անկեր։ Հիմա էլ ինձ գաղտնի բաներ չեն ասելու, ասում ինչ ասում եք, էլ մեզ հրապարակում խոսում ես։ Ուրեմն ժողովուրդ ջան, լավ է, այսօր մի քիչ ես էլ խնդացի։ Ուայ, ինչ էի ասում է։ Հա չէ, ուրիշ բան էի ասում։ Հա, ուրեմն ինչ եմ ասում ժողովուրդ ջան, ես էլ շատ եմ խնդրում, այո, սերը սեր, հարգանքը հարգանք, և ընդ որում դա փոխադարձ, բայց խնդրում եմ ձեզ, խնդրում եմ, աղաչում եմ ուղղակի, ծնկած եմ աղաչում, ոչ մի մարդու որևէ ձևով ոչ հույս կդնեք նրա վրա, ոչ էլ կուրք կդարձնեք։ Շատ եմ խնդրում ձեզ, աղաչում եմ,